ձեզ հենց այս պահից գրկում եմ Հիսուսի անունով, այսինքն սիրում եմ ձեզ, մեր հայ ժողովուրդ, որ աշխարհասփյուռ եք, ու չգիտեմ, որտեղ ասես եք, Տերը օրհնի ձեզ, շնորհակալություն փառավարության խմբին, Աստված ձեզ օրհնի շատ շատ, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ. Ես տեսնում եմ, որ որոշ տեղեր կան, կարող եք տեղավորվել, եթե հանկարծ տեղ չկա, Աստված ձեզ համբերություն տա, բայց ոնց որ տեսնում եմ կա. Թող Աստված օրհնի, սիրելի եղբայրներ, կան տեղեր, ստեղ կան, Տերը օրհնի ձեզ. Հա, եղավ. Ովքեր են ուրախ, 99% ուրախ են, իսկ եմ մի տոկոսը, եթե տխուրա թող ձերկ բարձրացնի, էլի, կա տխուր մարդ, Աստված օրհնի ձեզ. Ես մի բան եմ ուզում հարցնեմ, ովքեր են առաջին անգամ էսպիսի եկեղեցում ու հենց ստեղ, թող ձերկ բարձրացնեն, ո, փառք Աստծո, մենք ողջունում ենք ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, առանց ամաչելու ձերքեր բարձրացրեք, նորից տեսնենք, թող Աստված օրհնի, եղբայրներ Աստված օրհնի, բոլորիդ Աստված օրհնի. Ձեր համար մի կարճ խոսք ունեմ, հետո կանցնենք ընդհանուր. Կասեք, ես ուր ենք եկել, կամ բերել են, չգիտեմ, օրինակ ինձ տարել էին, բերել են, բերման են ենթարկել, ով գիտի այդ արտահայտությունը բերման ենթարկել, ընդհանրապես ոստիկանների համար է այդպես ասվում, ասում է բերման ենթարկվեց, բայց այդ օրը իմ ոստիկանի մամաս էր, որ ինձ բերման ենթարկեց, սենց եկեղեցի, ու շատ հետաքրքիր էր, որ ես չէի ուզում գնայ, մտածում էի, որ Հայաստանում մի եկեղեցի պետք է լինի, ու մնացածը բոլորը աղանդ են, ու այդ ձև զորով տարան, բերման ենթարկեցին, գնացի ենտեղ, ձեր համար է ուղված խոսքը, կարող է քո միտքնելը, տենց եկելա, ուզում եմ քեզ օգնեմ, ու տեսա սենց գործիքներ, ցնցություն, պարում էին, երգում էին, ուրախանում էին, մեկը օդի մեջ էր թռնում, մեկը օդի ճիճնում էր, ասի սուր եմ ընկի, Աստված ջան, մամայիս պտտվեցի, հարցեցի, ասի դու ասի համոզված ես, որ սա եկեղեցի է, ասեց ես էլ քո հետ առաջին անգամ, չգիտեմ, ասի ավելի շատ դիսկացեկայ եմ նմանեցնում, քան եկեղեցու, բայց հետո հանկարծ Աստվածաշունչ կարդացի, ասի պետք է ստուգեմ, ով գիտի, որ Աստվածաշունչը քրիստոնեության հիմքն է, ստեղ ինչ-որ գրած է դայա ճշմարտությունը, փորձեցի կարդամ, սխալները բռնեմ, կարդացի ինքը սխալները բռնեցի մեջ, ես տեսա, որ Աստվածաշնչում այնքան գործիք կա փառաբանության, որ այսքան ստեղ չկա, ես տեսա այնքան ցնծություն կա Աստվածաշնչի մեջ, որ եկեղեցիներում այդպես չեն ցնծում, ասում է ցնծալով, պարեք, ուրախացեք, դրա համար ֆիլմերը կա, մենք կարանք նայենք, տեսնենք Աստու ժողովուրդը ոնց է ցնծացել, թագավորը, ով է տեսել նախագահին շատ ուժեղ պարելուց, կամ թագավորություններ էլ կան, հոլանդիան թագավորություն է, բելգիան, չէ, թագավորություններ կան, ես Լուքսեմբուրգով եկա, իմացա, որ հետ էր թագավորություն ինչ-որ, ով է տեսել թագավորը ցնցալով պարի, նենց պարի, որ թագավորական հագուստը ընկնի վրայից, դուք տեսել եք տենց բան, մենք ոչ Հայաստանում ենք տեսել, որ նկարացել են, ինչ-որ ուրիշ քեֆեր ուրախություններ պետք է լինի, որ գաղտնի բերեն տան, այդպես թագավորներն էին պարում Աստծո առաջ, պատկերացնում եք թագավորները, Դավիթ թագավորը պարում էր Աստծո առաջ նենց, որ իր վրա թագավորական թիկնոց ընկավ, դա համարվում է մեր կանալ, կողքից ասեցին, ներառյալ իր կինը, ասեց ես ինչ խայտառակ եղավ ես իմ ամուսինը թագավորը, հենց ձեր առավ փառաբանողին, ասում է այդ օրվանից այլևս ինքը երեխա չունեցավ, արգանդը փակվեց, պատկերացնում եք, դրա համար եթե ձեր մոտ հարց առաջանում, որ ես ուր ենք ընկել, իմացեք, Աստծո տունն եք ընկել, ով է ընկել ու ուրախա, տեսնում եք համարյա բոլորը, եմ մյուսներն էլ հետո ուրախ կլինեն, սիրելիներ ասեմ, որ ձեր դիմաց կանգնած է մեկը, որ Աստծուն ընդհանրապես չի հավատացել,
Ես եղել եմ կատակի բնակավարից, ով որ գիտի ուրանի եւ հնարամիտների ակումբա, կոչվում ռուսերեն կավե են։ Ես մարդկանց եմ ծիծաղացրել։ Ես երկել եմ մարդկանց զայներով, տարբեր բաներ եմ արել։ Ինձ մենակ այդ կատակով գիտեին ու ճանաչում էին։ Մենք չեմպիոն ենք դարել, բաներ ենք արել, ընդհանրապես այսպեսի ու մի բան էլ ասեմ, սարսափելի է հնչում, երբ որ ասում եմ ամեն ժամանակ տխրություն է տիրում իմ մեջ, որ ես Աստծո մասին անեկդոտներ եմ գրել։ Ու դա այնքան ցավալի է։ Ու ես ասում եմ Աստված, էս ով էր, էս ինչ էր, որ դու վերցեցիր, ուզեցիր, որ քեզ ծառա դարձնես, էս ինչ էր, արժանի էր։ Այդ ճղճի մեկին վերցեցիր, քեզ ծառա դարձեցիր, բայց գիտեք ինչ, Աստու փառքն է ստեղ, որ Աստված կարող է այդպես աթեիստին փոխի։ Մուսուլմանություն էի ուսումնասիրում, ովքեր որ գալիս էին, փորձում էին, քարոզեին, ասում էին, ինչ գիտես դու ես ճիշտը։ Ես էլ ասում եմ, մուսուլմանությունն է ճիշտը։ Ու ջղայնացնում էին, ներվայնացնում էին այդ մարդկանց։ Ասում էին, լսի, այդքան կոտորած ու ջարդ ենք ունեցել, այդ գնացել մուսուլմանություն ես ընդունել։ Ասում էին, որովհետև ոչ մեկի չեմ հավատում, այնքան շատ եք, այնքան տեսականի եք։ Եթե ես ձեզ մտածող կա, թող այսօր ջախջախված լինի այդ մտածելակերպը։ Աստված, Հայր, Որդի և Սուրբ Հոգի Աստված, արժանի է, որ մենք փառաբանենք իրան, ցնցանք իր առջև, գանք իր, այն որ ասում են, գանք իր դուռը, գանք ընկներ իր ոտքերը, ու կարդանք Աստվածաշունչը, ես ձեզ ցույց տամ իմ Աստվածաշունչը, ես Աստվածաշունչ ասեմ ձեզ, կարող է տարօրինակ թվա, Աստվածաշունչ չեմ էլ կարդում, ով զարմացավ, մեկը գիտի գաղտնիքը, Աստվածաշունչը ուտում եմ, նայում եմ, ուսումնասիրում եմ, մեջի վիտամիններն եմ հանում, քրքրում եմ, ես իմ երկրորդ Աստվածաշունչն եմ, ու ես շատ զարմացա ստեղ տեսա իմ բանակի ընկերոջը, ու ինքն ընդեղից էլ գիտի, թե ես ինչքան փորձությունների եմ ենթարկվել, այդ Աստծո հավատքի համար, բայց գնում էի, երկուսով իրար հետ ենք ծառայել, գնում էի միած սենյակ կար, որ մաքուր գրական հայերենով կոչվում է կապցյորկա, գնում ընդեղ Աստվածաշունչ էի կարդում, սա իմ երկրորդն է, մեկը քրքրվել այնքան եմ կարդացել, եղբայր Սուրբ բան է, չի կարելի քրքնվի, բայց ի՞նչ անենք, դնենք փոշին նստի, ինքան պիտի կարդաս, որ Աստված ուրախանա, իրա նամակն է դա, ինձ ու քեզ, մենք պետք է կարդանք, իմանանք, մեր Աստված ինչ ունի ասելու մեզ, հասկանալի է, չէ, պատկերացեցիք մի որոշ ներածություն արեցի, որ իմանաք, ով է ձեր դիմաց կանգնած, ինչ չի, որ հավատացյալ ծնվել եմ, ձեր էի առնում հավատացյալների, մի օր մեկը եկավ, մոտեցավ ինձ, այսօրվա պես հիշում եմ, բժշկական ինստիտուտի անցումի տակ էր, ասեց, եղբայր, ուզում եմ հետդ մի բան խոսամ, հավատացյալ էր, որ իմացա հավատացյալ էր, ասի, արջևիցս գնա, թե չեք ծեցեմ քեզ, ընենց եմ ուզում, աչքիս առաջ այդ մարդու դեմքը, որ տեսնեմ, երևի կճանաչեմ, ինձ եմ ուզում իրան տեսնեմ, ասեմ, ներողություն, եղբայր ջան, կներես, դու գիտես, որ այդ որ փորձում էր, քարոզեր, այդ տղան արդեն Աստծուն, երկրպագող մարդ է դարել, եթե այստեղ չգտնեմ, հաստատ երկնքում կգտնեմ այդ մարդուն, Աստված ցույց կտա, ինձ մեղք վիճակի մեջ էր, ինձ առամարված էր, իմ կողմից, ախ, ոնց կուժեի ժամանակը հետ տայ, սիրելներ, հիմա վերադառնանք այն ուղերսին, այն նամակին, այն քարոզին, որ Աստված իմ սրտի դրել է։ Ամեն քարոզ ունի իր վերնագիրը, որպեսզի քո մեջ տպավորվի, Աստված նամակ ունի քեզ այսօր, դու եկել ես լսելու, վերջում ենք երկրպագենք, կաղոթենք իրար համար, ստեղ գիտեմ կան հիվանդներ, հիվանդները պետք է բժշկվեն Հիսուսի անունով, կան հոգևոր կույրեր, որ իրենց աչքերի առաջ չեն տեսնում, այդ աչքերը պետք է բացվեն, այն մարդիկ, ովքեր որ Աստուն չեն ճանաչում, ճանաչեն, համը մնա ձեր բերանը, Հիսուսի անունով, որ ասես, ես ինչ լավ եղավ, ես ինչ օր էր, իմացա, որ նույնիսկ 250 կիլոմետր կտրած եկած մարդ կա, թող Աստված օրհնի ձեր զոհը, գին եք վճարե դրա համար, կան ավելի հեռվից եկած մարդիկ, որ 250 կիլոմետրից ավելի, դրանից էլ ավելի կա, փառք Հիսուսին, ես մեր հայրը, որտեղ ասես են, փառք Հիսուս Քրիստոսին, այսօրվա մեր ուղերձի վերնագիրն է այսօր, մեր ճշմարիտ հարստությունը,
կամ մեր իրական հարստությունը։ Եկեք մի բան, ես սիրում եմ սենց խոսալ։ Ով է համաձայն, որ հարստությունը լավ բան է, թող ձեռք բարձրացնի։ 8, 13, 24 Իսկ հիմա իջացեք, ով է համաձայն, որ հարստությունը լավ բան չի, թող ձեռք բարձրացնի։ 4 հոգի։ Մնացածները ձեռն պահեն։ Եսի հոնտրություն չի ձեռն պահ, պտի անպայման կամ բարձրացնես կամ չէ։ Սիրելիներ, մի բան ասեմ, աստծով հարստությունը լավ բան է, թալանով հարստությունը լավ բան չի, կոռուպցիայով հարստությունը լավ բան չի, եթե մի բանը կեղծ է, լավ բան չի, բայց երբ որ աստված է օրհնում, դա լավ է, ինչի չունենաս, որ ավելի շատ գործ կարողանաս անես, քո միջոցով որբեր կերակրվեն, աղքատներ կերակրվեն, այն ինչ որ արվում է եկեղեցու ֆինանսներով շատ լուրջ ծառայություն է, չեք պատկերացնում, մեր եկեղեցում եղել է երեխա, տարիներ հետո եմ հանկարծ իմացել, որ ինքը որբ է, աղքատ երեխա եղել, եկեղեցին վերցրել է, իր ֆինանսներով պահել է, ու ես հետո եմ իմացել, ապշել եմ, ասել եմ ոնց, ու ինքը հիմա Հայաստանում շատ հայտնի մարդ է, պատկերացնում եք, ես անուն չեմ տա, բայց որ ասեմ մանավանդ ես վերջերս շատ հայտնի դարձավ իր անունը, որ ես իմացա, որ եկեղեցին այդ մարդուն պահել, այսինքն երեխային պահել, մեծացրել, այդ լուրջ գործն է եկեղեցին անում ես աշխարի վրա, ու ասեմ ձեզ, այսօրվա վերնագիրը ոչ թե մեր հարստությունը, մեր իրական հարստությունը, որտև կա իրական հարստություն ու կա կեղծ հարստություն, ու դու կիմանաք ինչի մասին է խոսքը, եկեք աստվածաշունչ բացենք, Մաթեոս ավետարան 6-րդ գլուխ 19-34 խոսքերը։ Եկեք համաձայնվենք, որ այս աշխարի վրա մենք ինչ-որ ջանք են գործադրում ու հայերից շատերը, որ գնում են երկրից, մեծ ամաստությունը գնում է ֆինանսների հետ կապված։ Գնում է այս բառն օգտագործումը, գնում ենք բախտ փնտրելու, գնում ենք ինչ-որ մի տեղից ֆինանս հայթայթելու, որ կարողանանք ապրենք։ Նեղությունն է ստիպում, որ մարդը իր տարածքից դուրս գա։ Եկեք համաձայնվենք, որ այնքան էլ հեշտությամբ դուրս չեք եկեք, կարոտում եք Հայաստանը, չէ՞։ Մարդիկ փնտրում են, ուզում են հարստանան, ուզում են ինչ-որ ֆինանսներ ունենան, փորձում են իրենց բարեկամներին օգնեն։ Հիսուսը մի բան ասում է խոսքերում, ասում է, ձեզ համար գանձեր մի դիզեք ես երկրի վրա։ Գանձեր կան, ոսկի, արծա, տարբեր տեսակ, գանձեր կան, ասում էդ գանձերը մի դիզեք ես երկրի վրա, եկ ինչի համար ասում, որովհետև ուրիշ գանձեր էլ կան, սա հարստություն է գանձերը, բայց կա նաև իրական հարստություն, ճշմարիտ հարստություն, այդ դրա մասին ենք մենք խոսալու, մի բան էլ եմ ուզում հարցնեմ, ովքեր են վարձով ապրում, ձերք բարձրացեք, վարձով, մեծ ամաստությունը, 20 տարի էլ ես, ժողովուրդ, մի բան ասեմ ձեզ, այս աշխարում, այս սեպական տուն ունեցողներն ու դղյակ ունեցողներն ու պալատ ունեցողներն էլ են վարձով ապրում, հավատացեք, կուզեմ մի հատ բան անես, մի պահ մարմինը չոշապես, այս ես ձեռները չոշապի, կամ մարմինը, ցենց չոշապի, դու գիտես, որ ես էլ ա տուն, ով գիտի, որ այս էլ ա տուն, այս տունը առաջ սենց չէր, համաձայնեք թե չէ, առաջ որ հայելու մեջ նայում էր, 10 տարի առաջ է տուն է տես-տես կուներ, ով ազգում, որ վերանորոգման կարիք կան նույնիսկ հիմա, բոլորս, այն ամենա գեղեցիկ երիտասարդ տես կունեցողները, որ հայելու մեջ նայեն, ինչ-որ մի բան կգտնեն ու կասեն, լավ կլներ գնայինք ռեմոնտ անեինք մի հատ, այդ դրա համար մենք այստե վարձով ենք ապրում, այս տան մեջ վարձով ենք ապրում, կասես եղբայր ես ինչ ես խոսում, մենք հոգի ենք, ապրում ենք մարմնի մեջ, վարձ ենք տալի, առավոտ տալիս ես, չայ ես տալի, ձու ես տալի, վարձը տալիս ես, որ մեջը քեզ պահի, այ եթե մի քիչ երկար ժամանակ վարձը չտաս, վիտամինների տեսքով, տարբեր տեսքերով,
կարող է մի օր հանկարծ ասի, «Էլս թե չապրես, գնա ստեղից»։ Հասկացանք ինչի մասին է խոսքը։ Ինչի, ի՞նչ է կոչվում, երեք տարա։ Մահ, երկար ես վարձը չես տալիս։ Տանտեր չկա, բայց մեկը գալիս է վռնդում է քեզ ստեղից։ Բայց մենք տալիս ենք, որ ապրենք։ Վարձը տալիս ենք, որ ապրենք այս մարմնի մեջ։ Այնպես որ այդ պալատներում ապրողներն էլ վարձ են տալի ժողովուրդ, որ ապրես սրա մեջ, որ ապրեն այս երկրագնդի վրա, ու մի բան էլ ասեմ, որ բոլորս էլ ուզում ենք, որ սեփական տուն ունենանք, մերը լինի, թուղթ ունենանք, պասպորտ ունենանք, ասենք ես մեզ ա պատկանում։ Իսկ դու գիտեք ես հողը ամեն ինչ ում ա պատկանում։ Նա տետաքրքիր ձևի կուզեմ ասեմ, պապայիս, իմ պապային, բայց մի ուրիշ ձևով էլ կուզեմ ասեմ, իմ ու քո պապան նույնն են, ասում է հայր մեր, որ երկնքում ես, մեր հայրն ա, մեր պապան ա, լավ ա չէ, սաղ իրանն ա, այս Ֆրանսիայի բոլոր պալատները, բան, որտեղ ուզի իրանն ա, բայց ինքը դրա կարիք չունի, ինքը քո կարիքն ունի, իմ ու քո կարիքն ունի, ինքը էս պալատի մեջ, էս պալատի մեջ, էս էլ ա իր համար պալատ, երբեմն խրճիտ ա, երբեմն էլ պալատ, սրա մեջ ավելի շատ ա ուզում ինքը լինի, իմ ու քո մեջ ավելի շատ ա ուզում լինի, քան այդ պալատների մեջ, Հիսուս եկավ, հատուկ կանապատների մեջ էր քարոզում, հատուկ, մի օր չտեսանք, գնաց, ինչ որ տեղ, որտեղ որ կանդիցիաներ կար, պալատները, այն ժամանակվա զով պալատները ու քարոզեց, չկա այդպես բան, հատուկ գնում էր անապատներ, ասում էր, այով որ գա հետս, հետևիցս անապատ, այնքե ճշմարիտ հետևորդը։ Այ մենք այդպես պետք է պատրաստ լինենք, ոնց որ հասկանանք, որ կյանքի արժեքը, իրական հարստությունը մեր համար հոգևորն է, եւ ոչ թե մարմնավորը, որովհետեւ այս մարմնավորը ժամանակավոր է։ Ոնց որ ասեցի, մենք առաջ տենց չենք, մի 10 տարի հետո լրիվ ուրիշ տեսք կունենանք։ Եվ մի բան էլ եմ ուզում ասեմ, կարող է դաժան հնչի, բայց ես անկեղծ եմ խոսում, ոնց որ Աստված առաջնորդում է։ Կարող է մեզնից շատերը ինչ որ գիշեր քնեն ու չզարթնեն, մեջ ժամանակ իսկական դու, որ քո հոգին ա մարմնիդ մեջ ա, չգիտես ինչ ալնելու, ինչ ալնելու, պետք է կանգնի Աստծո առաջ, դու պատասխան ես տալու, կամ դրական, կամ բացասական, կամ միջին, ու ասում ա, ձեզ համար գանձեր մի դիզեք երկրի վրա, ուր որ ցեցն ու ժանգն ապականում են, ասում ա, որ ես աշխարի վրա եղած հարստությունը, ժանգոտ ու ցեցոց ա ժողովուրդ, ուր որ գողերը պատը ծակում են ու գողանում, բայց ձեզ համար գանձեր դիզեք երկնքում, ուր ոչ ցեց, ուր ոչ ժանգ չեն ապականում, ուր որ գողերը պատը չեն ծակում ու չեն գողանում, որովհետև ինչ որ ձեր, ինչտեղ որ ձեր գանձն է, այնտեղ կլինի ձեր սիրտը, ասում ուր որ գանձը դնես, սիրտդ էլ ընդեղ ալնելու։ Մի բան ասեմ ձեզ, իմ գանձը այս երկրի վրա չի, էդի որոշումով առաջ երկրի վրա էր, ժամանակին որոշել էի արաբերեն սովորեմ, որ դառնամ դեսպան, ու շատ մոտ էի, Սիրիայում 2003-2004 թվականին հնարավորություն ունեցա, այն ժամանակվա նախագահի եղբոր, այն ժամանակ եղբայրն էր դեսպանը, լինել 4-րդ աշխատակից, այնքան մոտ էի, Հայաստանի կառավարություններ ուղարկել, որոշ ուսանողների ուղարկել էր, այնքան մոտ էի դեսպան դառնալուն, այսինքն դեսպանատան աշխատող եւ այլ եւ այլ, դա իմ երազանքն էր, դա իմ ուզած հարստությունն էր, իմ մարմնի ուզած հարստությունն էր, ու հենց այդ տարիներին, երբ որ մամաս հիվանդացավ քաղցկեղով, աչքիս դիմացս ամեն ինչ կորավ, այնքան տհաճ էր, ես գնացել էի ինչ-որ բան սովորելու, ու գիտեի, որ կարող է վերադառնամ, մամաս էլ ողջ չլինի, ու հենց այդ ժամանակ էր, որ եկեղեցի գնացինք, այդ ժամանակ էր, հենց այդ տարի էր, որ մենք եկեղեցի գնացինք, ու հասկացանք, որ կա մի հասկացողություն, որ կոչվում է անեծք, ու այդ անեծքը քանդվեց, մամաս բժշկվեց, ու ես զանգում էի աթեիստ պապայիս, ես աթեիստ լինելով զանգում էի, ասում էի, պապա, հը, ասում էր, դե մամա տասում է, որ իր աստված իրան բժշկել է,
իմ համար էլ ի՞նչն էր կարևոր, որ բժշկվածն է, կարևոր չի։ Բայց Դամասկոսում էի ես, ու միտք էր գալիս ինձ, ասում էի, հաստորեն կարա Աստված լինի, հա։ Ե բավոր լինի ի՞նչ ալնելու։ Ու ես շատ լավ իմ ներսում գիտեի, որ բավոր հանկարծ լինի, վերջս եկելա։ Որտեվ ինչ ասես անում էի, լավ սովորում էի, լավ սովորելու հետ ինչ ասես անում էի, ու փորձում էի այս աշխարհի գանձերը գտնել, որ ժանգոտ են, ցեցոտ են, որ ամեն վարքյան կարա գողացվի։ Ու ինչներ հետաքրքիր, մտածեցի, ասեցի, այն Աստված, որ մամայիս բժշկել է, այդ Աստծո հետևից կարելի է գնալ։ Բայց դա չտարավ, մի ճամբար եղա, որ գիտեմ, որ ստեղ ճամբարներ անում եք դուք, ճամբար եղա, որտեղ որ Աստծո սերս գալու պատճառով եմ փոխվել։ Ես ստեղ շատ լավ ընկեր ունեմ, Գուրգեննա, երկուսով մի ընկեր ունենք, որ հիմա երկնքում է, մահացել է, կարելի ասել չի մահացել, ննջել է, որտեղ տիրոջ մոտ գնացածներին չեն ասում մահացածներ, պարզապես նենց եմ ասում, որ հասկանանք, մենք իրար հետ էինք, Տիգրան հետ միասին էինք ճամբարում, ու իր աչքի առաջ, Գուրգենի աչքի առաջ եմ կյանքը փոխվել, ինքը շատ լավ գիտի, ով էի, ինչ, ոնց էի, կռիվներ էինք անում, հետո մի օր էլ տեսա, որ Գուրգենի կյանքն էլ այսպես փոխվել, 180 աստիճան, տեսա ամբողջ սոցիալական ցանցը, տարածում է քարոզ, բան ասի, Գուգո ջան, ասեցի, ես ինչ ուրախ եմ քո համար, ու իրար հետ խոսում էինք, աղոթում էինք, որ կարողանայի, ու այսօր հրաշք օր է, չգիտեմ, ինձ թվում է, սենց որ կշոշափեմ, հեսա ոտս մի տեղ կկպնի, կարթնանամ ու ես գայտնվեմ Հայաստանում, բայց ոնց որ թե Նանսիում եմ, ես երաշչի, Փառք Հիսուսին, ուստեղ ես եմ, խնդրել եմ Հովիվ Էմիլ ջան, կուզեմ ընդեղ լինեմ, ընդեղ նոր սկսվող եկեղեցի կա, ու այս նոր սկսվող եկեղեցու կարիքը շատ մեծ է, ու այդ կարիք հենց դու ես, դու քո երանդով, դու քո ծառայություններով, նաև ֆինանսներով, որ մենք Հայաստանում աղքատ երկիր լինելով, մի հատ հզոր եկեղեցու շենք սարքեցինք, ամեն մեկս նվիրաբերելով, ստեղ ամեն ինչ գումար է, ժողովուրդ, մենք իրար հետ կպնենք, մի բան անենք, որ ստեղ եկեղեցիներ ունենանք, շատ, Ռեմսից էին մարդիկ եկել, տարբեր տեղերում է պետք է ունենանք, ուր որ հայերեն ընդեղ պետք է եկեղեցիներ ունենանք, ամեն, հազար Փառք Տիրոջը, ու տեսեք ինչ ասում, ասում է ձեզ համար գանձեր մի դիզեք երկնքում, երկրում այլ երկնքում, ուր ոչ ցեց, ոչ ժանգ ապականում են, ուր որ գողը պատը չի ծակում և գողանում, ու տեսեք ասում է հետաքրքիր բան, որ մարմնի ճրակն էլ աչքն է, արդ եւ որ քո աչքը պարզ լինի, քո բոլոր մարմինը լուսավոր կլինի, գիտես աչքից շատ բան է կախված, քո տեսողությունից շատ բան է կախված, թե դու երևույթներին ոնց նայես, եթե քո աչքը ասում է լուսավոր է, ամեն ինչ լուսավոր կլինի, ում են հեչ եկել ասել, որ գեղեցիկ տեսք ունես, ասում է աչքերդ է գեղեցիկ, չէ, կարող է դու քո համար տգեղ լինես, բայց մեկը գա ասում է ես ինչ հիասքանչ տեսք ունես, ուրախանում ես, այսինքն մարմնի ճրակը ասում է աչքն է, ու հետո ասում է, եթե խավարը խավար կլինի, ու մի հետաքրքիր բան էլ ասում, 24-րդ խոսքը, ոչ ոք չի կարող ասում է երկու տերերի ծառայել, երկու տեր, եկեք միասին ասենք երկու տեր, տեսեք ինչ ասում, որովհետև կամ մեկին կատի, մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի, մյուսին կարհամարի, մեկն ու մեկն անպայման, ու տեսեք, չեք կարող Աստծուն ծառայել ու մամոնային, մամոնան մի հատ կուրք է, մի հատ դև է, որը փողի, արծաթի, արծաթասիրության, այս աշխարհի հարստության դևն է, որ քաշում է մարդկանց իրա մոտ, ապրելու իմաստն է դառնում, պատկերացրեցինք, ապրելու իմաստն է դառնում, բայց այսօրվա ուղերձն ի՞նչ է, որ չլինի, որ այս աշխարհում որևէ մի բան դառնա ապրելու իմաստ, քան թե մեր Աստված, որտև մենք այս աշխարի վրա շատ ժամանակավոր ենք, կան ստեղ մանուկներ, իրանց ձենը լսվում, կան երիտասարդներ, պատանիներ ու ձերեր էլ կան, ցավոք սրտի մենք ընտրեցինք այն կյանքը, որը որ մահը պարունակում իրա մեջ, Աստված չէր ստեղծել մարդուն, որ մահանա, հիվանդանա և այլը, Աստված ստեղծել էր, որ հավիտյան իրա հետ լավ լինի, բայց մենք դավաճանեցինք, բայց այսօր ինքը իր միածին որդուն տվեց, որ մենք վերադառնանք ճշմարիտ հարստությանը,
Դա հենց ինքն է։ Ասա ինձ այդ միասին ճշմարիտ հարստությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Մյուսը չի կարա լինի ճշմարիտ հարստություն, նյութական կյանքը, որտեվ դա ժանգոտ, ցեցոտ, ապականված բան է։ Դա այսօր կա, վաղ չկա։ Դա կարա երկը ընդամենը միջոց լինի, որ մենք Տիրոջը ծառայենք ճշմարիտ ձև։ Ու շարունակությունը ինչ ասում։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի անեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք։ Ուշադիր, եկեք հաշվենք, ուտեք, մեկ, ինչ պիտի խմեք, երկու, եվ ոչ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք, երեք, չէ որ կյանքը ավելի է կերակուրից։ Ես զարմանալի բան է գրած, չէ։ Ես կյանք համար ես երեքն ասում եմ կյանք ավելի է։ Ուտել, խմել, հագնել, ես չի, 24 ժամվա մեջ ամենաշատ ինչ ես անում, ես երեքը, չէ։ Ով կա ստեղ հրաշք մեկը, ես մի անգամից կուզեմ նկարվեմ իրա հետ, տակն է գրենք ես երեք, ինքը չի անում, ոչ ուտում ա, ոչ խմում ա, ոչ էլ հագնում ա, կա տենց մարդը, տենց հրաշք կա, տեսար չկա, բոլորը դեմ են, կամ ձեռն պա, ասմա, ժողովուրդ, սրա համար մի ապրեք, կյանքը սրանից ավելին ա, այդ որն ա, եթե ուտել չկա, խմել չկա, հագնել չկա, բա այդ որն ա, հոչի խոսում, որ ես ամեն ինչը մենք չանենք, չի խոսում, ասում ա, ավելին կա, բա այդ ավելին որն ա, հենց այդ ավելի մասին էլ խոսում եմ այսօր, ճշմարիտ հարստությունն ա, էսի կեղծ հարստությունն ա, ժողովուրդ, այսօր կա վաղը չկա հարստությունն ա, բայց կա մի հարստություն, որ այսօր կա, վաղնել պիտի լինի ու հավիտյան պիտի լինի, դա քո հոգևոր կյանքն ա, քո ներսում խաչալին ունենալն ա, Հիսուս Քրիստոսին ունենալն ա, հետս համաձայն ես, ամեն գիտեք ինչ անշանակում, կնիքն ես դնում, ասում ես համաձայն եմ, թող այդպես լինի։ Հիմա ձեզանից, ով կարող է հոգս անելով իր հասակի վրա մի կանգուն ավելացնել, կոլոտ մարդ կա ստեղ, ով ուզեցե մի քիչ ավելի երկար բոյ ունենա, ես էլ եմ ձեր բարձրացնում, գիտեք ինչ եմ արել, տուրնիկից եմ կախվել երկար ժամանակ, տենց կախվել մնացել եմ, մեկի գազարի սոկ եմ, խմեմ, որ մի երկու սանտիմետր ավելանամ, բայց ինչ եղավ, ոչ մի բան չեղավ, եղա այնքան, որ պիտի լինեի, մեկ էլ տեսար, կարող եմ երկու սանտիմետր ավելացել եմ, բայց աստծո խոսքն ասում է, այդ երանդով չես կարա մի սանտիմետր ավելանաս, ու ինչ ասում, եվ հակուստի համար ինչ եք հոգս անում, մտիկ արեք դաշտի շուշաններին, թե ինչպես են մեծանում, ոչ ժանք են անում, ոչ մանում, բայց ասում եմ ձեզ, թե Սողոմոնն էլ իր բոլոր փառքի մեջ նրանցից մեկի նման չհակավ, իսկ թե որ դաշտի խոտը, որ այսօր կա, վաղը փուռն է գցվում, Աստված այնպես է հագցնում, չէ որ շատ ավելի ձեզ թերը հավատներ, ուրեմն հոգս մի անեք ասելով ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, որովհետև այդ ամենը հեթանոսներն են խնդրում, մարդիկ ովքեր որ Աստծուն չեն ճանաչում, այ իրանք են խնդրում, որովհետև ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ ամենը պետք է ձեզ, թե չէ շատ մարդիկ վախեցել են, ասում են, եկել ենք, հասել ենք նասի, որ իմանանք, որ ոչ պիտի ուտենք, ոչ պիտի խմենք, ոչ պիտի հագնենք, բայց ի՞նչ ենք անելու, շնչակտուր պիտի լինենք, հա, չէ, ասում Աստված գիտի, որ ես ամեն ինչը պետք է, ես երյակ միությունը պետք է, ես երեք հատ բանը մեր դասական կարիքն է, դա մեզ պետք ասում ինքը կապահովի, հաստատ կապահովի, որովհետև այդ ծաղիկները ասում են, ոչ ժանք են անում, ոչ մանում են, բայց ասում եմ ձեզ, ասում են, Սողոմոն թագավորը, ժողովուրդ, ով գիտի, որ Սողոմոն թագավորը համարվում է աշխարհի ամենահարուստ թագավորը, ոչ թե թագավորներից մեկը, այլ եղել է կաուկը մնա, ասում է, իր նման երբեք չի եղել, այդ հենց հարստություն ա ունեցել, բայց գիտեք ինչ ա գրե, մի հատ գիրք ա գրե, անունը կարելի ա դնել Դարդի գիրք, կարդում ես ընդեղ, ասում ես, ես ինչքան դարդոտ ա եղ ես մարդը, եկեք անկեղծ ա չէ, սա զրույց ա,
Սա զրույց է։ Եկեք համաձայնենք, որ տղամարդկանց երազանքը հարստություն, կանայք։ Համաձայնենք, թե չէ։ 1000 կին ուներ։ Մի կին եկավ թագուհի։ Ոչ թե անդուն թափառական, այլ թագուհի եկավ Սողոմոն թագավորի մոտ, Իսրայելի թագավորն էր Սողոմոնը, Դավիթի որդին։ Ասում է եկավ, տեսավ Սողոմոնի այդ հարստությունը, այդ ճոխությունը, այդ ամեն ինչը, նիստուկացը, վերուդիրը, հայերեն ասած, ասում է ուշքը գնաց ընկավ։ Լուրջ, ուշքը գնաց էլա, դուք պատկերացնու՞մ եք, ոչ թե անտուն թափառականն է տեսնում պալատը, ասենք ասում է, ուիս ինչերու գնում է։ Այլ թագուհի է գալիս թագավորի մոտ, պետք է մաքսիմում, ասենք ոնց է թագավորը թագավորին ընդունում կամ թագուհին թագավորին, չէ՞, ասենց մի քիչ ժպիտով, ասենց կեղծ, որ տեսնում է իրանից լավն է, չէ՞, ասենց կարասի, ի՞նչ լավ, վաո, մաքսիմում, ասենց սրտի այդ պորտկումներ էլի, վաո, ես ի՞նչ լավ, ֆրանսերեն ոնց է, վաո, ատենց է, հա լավ բրծանք, օլալա, օլալա, համեմորացա ասեմ, բոնժուր, թե բոնսուար, Լիբանանում էլ էին ֆրանսերեն խոսում, դրա համար ինչ-որ բարեր թափանցել է ներսես, ժողովուրդ է թագուհին ուշքը գնաց ընկավ, բայց ի՞նչն էր հետաքրքիր, Սողոմոնը մի հատ դարդի գիրկա, 1000 կին ուներ, մաքսիմում հարստություն, ամեն ինչ ուներ, ոչ մի խնդիր չուներ, բայց ինքը Սողոմոնը իր գիրքը, դարդի գիրքը, որ գրել է, ժողովող գիրքն է, որ գրել է ինքը, տեսնում ես, սարսափում ես, վայ, վայ, չգիտեմ, լացում է, ու գիտեք ես աշխարհի անունն ինչ է հայերենով, ըստ Սողոմոնի, ով գիտի, որ հայերի ազգանունը Յանով է վերջանում, կա որ Յանով չի վերջանում, Բակունց, Չարենց, բայց Սողոմոնի այդ գրած գրքի մեջ, ես աշխարհի անունը հայերենով գիտեք ինչ է դրված, ունայնության, ունայնություն, ոնց որ հարությունյան հարություն, ես աշխարհի անունը դրել է դատարկություն, ժողովուրդ, 1000 կնիկ ունեցող թագավորը, որ ուրիշ թագուհին տեսել է, ուշքը գնացել ընկել է, դուք հասկանում եք ինչ հարստության մասին եմ խոսում, այն ինչին, որ մարդկությունը հիմա ձգտում է, բայց վերջում հասկացավ, որ ճշմարիտ հարստությունը աստվածավախությունն է ու իր համար ապրելը, կարանք մեր Աստծուն ծապ տանք, թարք ես Տեր, ու տեսեք, գաղտնիքներ ենք բացում, ժողովուրդ, շարունակում ենք, ասում է, հայրը գիտի ինչ պետք կտա, 33-րդ խոսքը, առաջ ասում է, Աստծո թագավորությունը փնտրեք, Աստծո արքայությունը փնտրեք, և նրա արդարությունը խնդրեք, և այդ ամենը կտրվի ձեզ, ինչն ենք խնդրում սկզբում, Աստծո արքայությունը և արդարությունը, ասում է, այդ բոլորը կտրվի, այդ ուտելն էլ, խմելն էլ, հագնելն էլ կտրվի, ասում է, բայց սկզբում, մի հատ ծածկագիր կա, պարոլ ռուսերեն, պասվորդ, ֆրանսերեն էլ դուք ասեք, ուա, պուա, չգիտեմ, սա ղեյով է, պասվորդ է երևի, ճիշտ ասի, մոնպես, հիմա եկել ենք այսօր մոնպեսի մասին խոսանք, թե ոնց կարելի է ունենալ ճշմարիտ հարստությունը, ժողովուրդ, այնքան կարևոր է, ասում է սկզբում իմ արքայությունը խնդրեք, դրանք ձեռի հետ կլնեն, իսկ մարդիկ նրա հետևից են ընկնում, կորցնում են ճշմարիտ հարստությունը, ոչ են ունեն, ոչ էլ են, ու վայ վիճակա, ունայնության, ունայնություն, փնտրում են, ասում են, գնանք ես էլ անենք, նրա հետևից էլ ընկնենք, ու ամեն ինչ ժանգոտում, ամեն ինչ հեռանում է, ամեն ինչ փախնում է, մի օր աղոտք էի անում առավոտ, ուժեղ աղոտք էի անում, ու հանկարծ ոնց որ զգացի, ես չլնեմ այլևս, ոնց որ ներսիցս հոգիս լացի, ասես լացում եմ, բայց գիտեք, ոնց որ իրոք ես չլնեմ, իմ մեջ եղած Աստված էր, ու ասես իմ շուրթերով բաներ էր խոսում, ասում էր, իմ ժողովուրդը խառնել է հերթականությունը, փնտրում ամեն ինչ, բայց կորցրել է ինձ, ոչինչ չունի, ոչ ինձ ունի, ոչ էլ այդ փնտրածն ունի, ում է պետք, ում է պետք, այ եթե Աստծուն ունենաս,
իր արքայությունը ունենաս, ասում Աստված այդ ամեն ինչը կտա քեզ։ Մի բան ասեմ, չզարմանաք։ Մենք պետք է փողի համար ժամանակ չունենանք։ Կոսսես ինչ ասում ես տղա։ 24 ժամվա մեջ, 24 ժամ փողի մասին ենք մտածում։ Ես երբ որ որոշեցի մերժել նախագահի աշխատակազմում աշխատելը, կատակի ակումբներում փարք փնտրելը, երկերով ամեն ինչով փողեր աշխատելը, լիքը առաջարկներ, մինչև հիմա Հայաստանում գովազներում իմ ձայնն է դրած, գնում ձայնագրվում էի, գումարը տալիս էին, գալիս վերցում էին ինձ, մի երկու նախադասություն ասելու համար ահագին գումար էին տալիս, շարմի, շարմը ով գիտի, մեր հերոստատը ասում էր, լսի արի մեր հետ աշխատի, այսքան տաղանդ ունես, այսքան բան ունես, ասում էի ներսումս, ասում էի ճշմարիտ հարստությունն եմ գտել, երբ որ գնացել ենք Լիբանան, ինձ ասում էին, ստեղ շատ թանկ ա, դու ո՞նց ես ապրելու, գիտեք ինչ էի պատասխանում, առաջին հայացքից հիմար պատասխան էր թվում, ասում էի, չի է հետաքրքրում, ես իմ Աստծո հետևից եմ գնալու, իսկ փողը ունի հետաքրքիր բնավորություն, փողը կամ քեզ ինենց անում, որ դու իրան հետապնդես, կամ ինքն է հետապնդում քեզ, որն ես ուզում, եկեք ընտրենք, տարբերակ երրորդ չկա, կամ ինքն է քո հետևից վազում, կամ դու իր հետևից վազում ես, ու նուպակածի օրն ես ընկնում, արդեն համարյա ականջներից բռնել ես, օփ գնաց, ու ասում ես, դե սպասիր, նուպակածի ու ընկնում ես հետևից, ու, ես այս կյանքը, դրա համար Տերը այսօրվա քարոզով քեզ ուզում ասի, չես էլ բռնի տենց էլ, կարող է բռնես էլի հասկանաս, որ անիմաստ էր, լավ, Սողոմոնի նման մաքսիմում ունես, մեկ էլի դարդոտելու ես, ասես էս էր, չամուսնացած մարդը ասում է, ամուսնանամ, հաստատ ամուսնանամ, դեմքս սենց կլնի, ուրախանամ, տղամարդը սիրուն աղջիկա գտել, ամուսնանում է, դեմքս սենց, ասում է կամացը, էս էր, ասում է էս էր, հետո երեխեքն են ծվում, ասում է երեխա եմ ունեցել, տղա եմ ունեցել, աղջիկ եմ ունեցել, պաստորին պարզում է, որ երեք դարդ է ավելացել, չէ, մարդկու մասին չեմ խոսում, ընդհանուր առմամբ, ինք իրա հետ իրա պրոբլեմներն ա բերում, համաձայնեք թե չէ, ճիշտ բաներ ենք խոսում, թե չէ, հա, մեկ ասում է, չգիտեմ, ես ամուսնացած չեմ, կիմանաս շուտով, սիրելի եղբայր, օրհնում եմ քեզ Հիսուսյանով, մինչև ծառայությունը վերջանա, մի որոշում կայացրա անպայման, մի հատ աստվածաշնչյան տեղ պատմեմ, Գործ կարաքելոց 3:1-10-ում է գրված, ասում է Պետրոսն ու Հովանեսը գնում էին տաճար 9-րդ ժամի աղոթքին, ժամը 9-ի աղոթքին, որ աղոթքը լինում անպայման գնա, մարդ կար ասում է որովայնից կաղ էր, կաղում էր, ու հենց գնում են Աստծո մարդիկ, ասում է աղաչում էր, որ ողորմություն առնի, փող էր ուզում, բայց գիտեք ինչ ա լինում, Աստծո մարդիկ փող չեն տալիս, հլը մի բան էլ ավելին, ասում են, մենք փող չունենք տալու քեզ, բայց մի բան ունենք, այսօրվա բառով ասած, ճշմարիտ հարստություն ունենք, որի անունը Հիսուս Քրիստոս է, այ Հիսուս Քրիստոս ունենք քեզ տալու, փող չունենք, եղբայր, Հիսուսին ունենք, վերկաց քայլի, ու վերակենում ու քայլում, հիմա որն էր լավ, առաջի հայացքի երևի կողքիները նայում էին, ասում են հավատացյալ մարդ են, լտեսնենք խիղճ ունի թե չունի, խիղճ ունենա մի երկու կոպեկ կտա անպայման, հլը պիտի առատաձեռն է լինի, հավատացյալների վրա գիտեք չէ, խոշորացույց ակնոցներից, չգիտեմ ամենա մաքսիմում այդ ակնոցները շուշեքը, որ սենց հաստա լինում է, այդպես բացած բոլորը սենց նայում են հավատացյալներին, երբ որ ծանոթանում ես մարդկանց հետ, ու իրանք հանկարծ իմանում, այս հենց աչկերով են, գեղեցիկ, բարակ, սիրուն աչկերով են, հենց իմանում են հավատացյալը, մեկ ես հենց ալնում, զգացել եք, նիստուկացը հետևում են, ամեն ինչ հետևում են, ամեն ինչ, հլը տեսնեմ ես ինչ անում, հավատացյալը,
առանց թարթելու այս sense մի կես ժամ կհետևի հավատացյալ է որ գողու ավազակ լնես կասեն արի իրար հետ նկարվենք ես մի օր արել եմ տես բան իմացա մեկը գողա ասի կարող ենք իրար հետ նկարվենք գողա բայց որ իմանում են հավատացյալը աշկերը մեր վրա բացվում է ուստեղել էր տես բան լնում ասին տենանք ինչ են անելու Բայց ասին Հիսուս Նազովրեցու անունով վերկաց քայլի։ Ճշմարիտ հարստություն ունենք, փող չունենք տալու քեզ։ Քեզ ուրիշ գանձ ունենք տալու։ Տերերի Տեր արքաների արքա Հիսուս Քրիստոսը։ Վերծրա ու գնա, հալելույա։ Փառք ես Տեր։ Ու մարդիկ ասում ապշած այդ գեղեցիկ դռանը, որ տաճարի դուրն էր ասում զարմանում էին այդ եղածի համար ու տիրոջը փառք էին տալիս։ Ֆիլիպեցի 3:7-14-ում էլի շատ հետաքրքիր բան է գրված։ Շատ։ Իմ ամենասիրած խոսքերից մեկն է։ Ո՞վ է ճանաչում Պողոս Առաքյալին։ Ո՞վ է լսել Պողոս Առաքյալի մասին։ Ամբողջ Աստվածաշնչում հավատացեք, շատ հերոսներ կան։ Հերոսների հերոսը իմ համար մնում է, իհարկե, ոչ մեկի հետ չբաղդատվող, չհամեմատվող Հիսուս Քրիստոսն է։ Բայց որ մեր տիրոջը չհաշվենք, իմ համար ամենամեծ հերոսը Պողոս Առաքյալն է։ Տեսեք Պողոս Առաքյալը ինչա գրում։ Բայց ինչ բան, որ ինձ համար շահ էր, եկեք իրար հետ ասենք շահ, եկեք ասենք օգուտ, ով այս կյանքում ուզում օգուտ շահ ունենա, բոլորս, անկեղծ, էլ ընտրություն չենք անցկացնում, բոլորս ուզում ենք, ասեք չասեք, մեկա գիտեն, որ տենց է։ Տեսեք ինչ ասում 8-րդ խոսքում։ Հենց ամեն բաներն էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսին գերազանց ճանաչելու համար։ Ամեն ինչ կարա վնաս լինի, որ ինքը ճանաչի Տեր Հիսուս Քրիստոսին, ուշադիրեք։ Ուշարունակությունը, որի պատճառով ամեն բանից զրկվեցի։ Պողոս Առաքյալն ասում է Հիսուսի պատճառով ամեն ինչից զրկվել եմ։ Եվ աղբ եմ համարում, եկեք ասենք աղբ, բոլորս էլ աղբից զզվում ենք, ուստեղ որ իմանաք աղբ բառը հունարենով ինչ է գրած իսկական, հատուկ տենց գրած չի, շատ կոպիտ կլներ, եթե տենց գրած լներ ստեղ, չեք պատկերացնում, չգիտեմ ոնց ասեմ, այս խոսքը խոսալուց ամեն ժամանակ սենց, չգիտեմ ոնց ասեմ, աղբ, մյուս աղբն է, պատկերացնում եք, Ո՞նց ասեմ, հասկանալի է թե չէ։ Փուֆ։ Հա, երեխեն որ այ դրանից է գրածտե։ Ասմա ամեն ինչ, եկեք միասին ասենք ամեն ինչ։ Ամեն ինչ մեմ համարում։ Այդ մյուս բոլոր հարստությունները աղբա Երբ բոլորը լսեցին արդեն իրանք ներսում այդ բառը, որ Քրիստոսին շահ եմ, ասում եմ, որ ես դնում եմ ամեն հարստությունը, ամեն ինչ ես աշխարհում ինչ որ կա կշերքի մի կողմում ու հավանաբար ձախ կողմում, աջ կողմում էլ Հիսուսն է կանգնած, այդ ամեն ինչը կեղտ է, ամեն ինչ կեղտ է, որ Հիսուսին շահ եմ, այդպես ինչ հարստություն է գտել, Այն ճշմարիտ իրական հարստությունը գտել, որ մնացած բոլորը աղբանոց, աղբակույտը։ Այդ ինչ ունայնության հետևից են մարդիկ ընկած, ու ժամանակին ես էլ այդ մարդկանց մեջ, դրա համար երբ որ եկավ հասավ հերթը, որ ես պիտի ընտրեի կարիերա կամ աստու, ինչ որ մարդ, ես կարիերաս դրեցի մի կողմ, շատերը զանգեցին, ասեցին, վայ, քո տեղն ենք, ես ինչից զրկվեցիր, ես ինչ կորցրեցիր, հա-հա։ Ինչ կործրեցի, Պողոս Առաքյալի, բարերով ասեմ, գիտեք ինչ կործրեցի, աղբ կործրեցի, ժանք կործրեցի, ցեց կործրեցի, որովհետև, եկեք բոլորով փորձենք սենց անենք, ես սիրում եմ սենց պատկերավոր խոսալ, այս սենց ով կարա անի, երեխեք որ պուճուր են այս սենց են անում, գիտեք այսօր կանք, այս սենց ակյանքը անցնում, մի քանյած սենց,
մազերդ գույնը փոխվավ։ Մի քանի հատ սենց արդեն ուզում ես կնճիրները ձգես։ Մի քանի հատ սենց բարիոր։ Բարև ախպեր ջան։ Էս ո՞նց էս փոխվե ախպեր։ Մի քանի օր էլ սենց։ Մի քանի հատ է սենց։ Անցնում, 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 ա։ Ու մեկ է տենում ես ստեղ չես։ Վարձ չէր տվե։ Այս է կյանքը։ Տեսակ ինչ էր կյանքը։ Ամենա, ով կա մեկը, որ 70-ից բարձր է ստեղ։ Երկու, երեք հոգի 70-ից բարձր է։ Ոնց անցավ այդ կյանքը։ Ես ճիշտ է, չէ՞, ճիշտ պատասխանն է, չէ՞։ Հա տեսակ, տեսակ։ Բայց եկեք ծուրը նստենք, շիտակ խոսանք, որ նոր չենք սկսում։ Ես էլ աստվածաշնչյան են մի հատ թիվ կա, Պողոս Սարաքյալն էլի ասում, ասում է 40-ից 1 պակաս։ Ես 40-ից 1 պակաս եմ։ Այս ենց անց է, թես 39 տարին շուտով կլնեմ 40, այս ենց անց է։ Չքան հետաքրքիր է, ու դաժան։ Բայց մենք չպետք է տխրենք։ Ասում են, այս հավատացյալները ապրել չեն սիրում, ոչ խմում են, ոչ ծխում են, հելե ինձ որ քարոզում էին, այն որ ես աթեիստ էի, ասում է աթեիստ է, ներսում ես մի հատ միտք կար, որ ձեր չէր տալի ինձ հավատացյալ դառնալ, ասում է, հիմա ձեզանի շատերը կարողա տենց էլ մտածեն, ասում է, որ չուտ ես, չխմ ես, ես չանես, այն չանես, այն չանես, այն չանես, արժի ապրել, էլ ինչ մնաց, վախենում էի, մեղքեր ես գողանան ինձնից, Քարոզեին Հիսուսը մտներ ներսս, գիտեի որ մեղք չէ գործելու, իմաստը որն է այդ ապրելու։ Մի հատ բան ասեմ, մեղք չգործելն ավելի մեծ հաճույք է, որտեղ ես չէի համտեսել դա, քան թե մեղք գործելը, մեղք գործելը, գիտեի դրա համը, մեղք գործելուց հետո չկա մարդ, որ ուրախ նստի ասի, այս մեղքն եմ գործել, այս սենց էի, առանց Աստված ունենալու, անպայման տրտմություն էր մտնում ներսս, ասում էի, ես ինչ զզվելի էր, ես ինչ գարշելի էր, ասում չէի ճանաչում, բայց ներսիցս տրտում էի, որովհետև մեղքը չի կարա ուրախացնի, մեղքը մի քանի րոպեվա հաճույք է, ծխել, խմել, մնացած բոլոր մեղքի տեսակները, ում է պետք, բա որ չես գործում ինչ հաճելի է ու անժամանակ, գոտնես չկա, ներսը տուրախանում ես, ասում ես Աստծուն եմ, ճշմարիտ հարստություն եմ գտել, մնացածը ժեղ է, կներեք ես բարերի համար, գրած է, ինչ անեմ, եկեք ոտքի կանգնենք սիրելիներ, ուրախանում եք, մի բան փոխվում է մեր ներսում, կարող է մտածեք ես ինչ ա, լավ բան ա, չէ, մի հետաքրքիր տեղափոխություն պիտի լինի, խնդրեմ, որ քուրիկը զգա նվագի, որ մեր կյանքում շատ ավելի կարևոր բաներ կա, առակած 22 մեկի մեջ մի հետաքրքիր բան կա, տեսեք նույնիսկ ինչն է ավելի բարձր, քան թե ամեն արծաթ ու ոսկի, 22:1, անունը ավելի ընտիր է, անունը շատ հարստությունից, անուն ունենալը ավելի է ընտիր ասմա, քան շատ հարստությունը, արծաթից ու ոսկից շնորքն է լավ, որ գնաս ասես, լսի եղբայր, քույր, արի կշերքին դնենք, արծաթ ոսկի հարստություն ես ուզում դե շնորք, մարդիկ Եսավի նման կարողա կանգնեն ասեն, ա, շնորքն ինչ եմ անում, երկու ախպեր կային, Հակոբ ու Եսավ, Հակոբ ու Եսավ, Աստուծ օրհնության մի հզոր տեսակ կար, որ կոչվում էր անդրանիկություն, անդրանիկություն, օրհնություն էր դա, եկավ ասավ մի ժամանակ, որ անդրանիկությունը անպայման պետք է փոխանցվի որդիներից մեկին ու տրվում էր մեծին, հենց անդրանիկություն բառը հուշում է, Իսահակը պիտի անդրանիկության համար օրհնի իր զավակին, ու դա պետք է լիներ Եսավը, որտեղ առաջնեկն էր, այս Եսավն էլ որսորդ է, գնացել էր որսի, սովաս ծարավ եկավ, բան չեր բրնե երևի, եկավ ու տեսավ, որ
Հակոբը իր պստի եղբայրը ոսպով սուպ ա ուտում։ Ոսպով սուպ, թանով սենց, ով ա սոված։ Սենց հոտը քաշում ա, ախորժակը տալիս ա, ասում ինձ էլ կտաս։ Ասում ա, մինչև անդրանիկությունը չտաս, մինչև այս շնորհքը չտաս։ Ոչ մի բան չեմ տա։ Էն է ասում, այն ինչիս ա պետ։ Բառ ա էլի։ Ընդամենը բառ, անդրանիկություն։ Իդ ինչ ա։ Գրպանը բան մտնում ա։ Հարստացավ։ Վիլաներ կսարքի անդրանիկության։ Ինչ պտի անի։ Դե Պարի, ա, ինչ ա։ Պարիում աշտարակի կողքը։ Ինչ որ բան կդնի այդ ցեղ կդնի, չգիտեմ։ Դժվար։ Ոչ իման չի կարանա դնի։ Ասես դե ուրեմն ինչի՞ս ապել։ Հա, ար, ալնի քեզ։ Մենակ դե շուշուտ արա, ասա բարի ախորժակ։ Տերես կերավ։ Կերավ։ Ու որ պետք է գնա արդեն օրհնվի։ Իրա պապան ասում էլ քա համար օրհնություն չկա։ Ասում է աղբերը դա արդեն տարել է։ Քեզնից անդրանիկությունը։ Խաբեության ճանապարհով նույնիսկ։ Մամայի խորհուրդն էր։ Հələ մտի մի հատ։ Պոկի օրհնությունը դուրս արի։ Մտավ, պոկես դուս եկավ։ Հիմա Իսահակը պետք է օրհնի, չի օրհնում, ասում է ոնց որ զգում եմ Եսավի նման փրճոտ ես։ Բայց ոնց որ դու չես։ Բայց փրճոտակի օրհնում եմ։ Օրհնեց, անդրանիկությունը վերցրեց։ Ու հետո ես որ նոր էի աստվածաշունչը կարդում, այսպես մանրամասն ապշել էի ես երևույթի վրա, ապշել էի։ Ասում Եսավին ատեցի, Հակոբին սիրեցի։ Ասում Տեր ջան, արածը մի բան չի։ Հա ինչ արել որ։ Կներեք, ես ստիպված աստվածաշնչյան բարերն եմ օգտագործում, որտեվ աստվածաշնչում դա կա։ Դա հայոյանք չի մեկի հասցեին։ Աստված գիտեք ինչ ասում Եսավի համար։ Ասում ա Եսավի նման պոռնիկ, որ իր անդրանիկությունը մի աման հացով ծախեց։ Հլա Աստծու կարծիքը Եսավի մասին, որ չգնահատեց ինչը։ Ճշմարիտ հարստությունը վերցրեց մի աման հացը, որ գնում ա արտակնոց, ասում ա։ Պատկերացնում եք, իսկ Պողոս Առաքյալն ինչ էր ասում։ Այդ ամեն ինչը, այս աշխարհի այդ հարստությունը, ամեն բան արտակնոցի աղբ եմ համարում։ Այն ինչը, որ գնահատեց Եսավը, սիրելներ, տղամարդիկ, կանայք, ընտանիքներ, հայեր, որ Նանսի քաղաքում եք, Ֆրանսիայում եք ապրում, կամ ուրիշ տեղեր, այսօրվանից ձեր ներսում որոշում կայացրեք, ընտրելու, վերցնելու ճշմարիտ հարստությունը, ներսում ասելու, երբեք փողի համար չեմ վազի, կաշխատեմ, Տերը կօրհնի, ես ձեզ չեմ քարոզում, որ դուք չաշխատեք, Տերը կօրհնի, ձեր առաջինը ինչը պիտի լինի, առաջնահերթություն տվեք ինչին, ճշմարիտ հարստությանը, այսօր կարող ես գնամ ու լսեմ, հովիվներից, ծառայողներից, է դու եկար եղբայր, եկան ինչ որ մեկին տեսներդ, հազա բան ա եկե։ Սիրելներ, ես չեմ եկել որպես կրկես, որ ինձ որ մեկը գա ինձ տեսնի, ես կուզեմ իմանամ, որ ստեղից որևէ մեկն էլ ունայն չի գնացել ստեղից, որևէ մեկի ազգանունն էլ ունայնության ունայնություն չի, ձենս էլ տակ տեղից չի գալիս։ Ինձ հրավիրում են, որ երկիրն ասես, հենց ապրելու, խոստումներ, գումարներ, ասում եմ իմ Աստված ինձ ասել ա, Հայաստանից ոչ մի տեղ չես գնա, եթե Տերը չուղարկի հատուկ, իսկ Տերը ուղարկել էր գիտեք որտեղ, ընդեղ որտեղ ոչ, սարսափելի էր վիճակը, չպատմեմ էլ, ձեզանից շատերը կիմանան Լիբանանի մասին, Սիրիայի մասին, գնացել ենք, մտել ենք այն տերորիստների մեջ, ծառայողներից մեկը եկել ասել ա, որ լսի զենքեր ունեն, կարող ա մեզ գողանան տանեն այդ գողության դիմաց, մեր դիմաց գումար պահանջեն։ Ասել եմ Տերն ա ինձ ասել,
Ուրեմն ես այդտեղ կմնամ, ոչ մի բանից չեմ վախենա։ Ու մեր հովիվներից մեկը զոհվեց հենց Սիրիայում։ Կյանքը տվեց մարդկանց համար։ Մի օր նստած եմ, նոր էին գնացել, ոչ մի բարեկամ չունեմ, ոչ մեկին չունեմ, նոր ծանոթներ ունեմ։ Մի հատ պապիկի քարոզում է Հիսուսի մասին, հասային ժամանակ, որ պետք է ապաշխարության աղոթք անենք։ Հերախոսներ ես անջատում, ընդհանրապես, երբ որ ես Հիսուսի մասին խոսում եմ, հերախոսը մեռնում է իմ համար։ Չկա։ Գիտեք ինչ արեցի, հերախոսը անջատած դրածա, մեկ էլ ովքեր որ ինձ ուղեկցում էին ամուսինքին, ինձ այս սենց աչքերով նայեցին, ասին նարինեն է զանգում։ Ասի ի՞նչ է եղել։ Ասում է ինչ որ մեկ եկել է դուռնա բացում։ Գիշերով։ Ու գիշերը ժամ 10-ն է, չեմ հիշում։ Ասում է հենց հիմա դուռն են ուզում բացեն։ Ինչ կանի հայ տղամարդը, ուշադիր լսեք, որ իմանա, որ մուսուլմանական տեղ, պահակն էլ է նույնիսկ մուսուլման, շենքում, 7 ամսական երեխայի հետ, իր կինը, իր հարս իր կինը, ու դուռը բացում են, են էլ երկրորդ անգամ, փորձում են բացեն, ու ձեն չեն անում։ Աչքերս փակեցի, ասեցի Հիսուս ջան, ես ի՞նչ ա։ Ես գիտեմ, որ եթե նույնիսկ եթե վազեմ, հա, կհասնեմ ինչ-որ մի ժամանակ հետո, կհասնեմ, այդքան էլ հեռու չէր։ Հիսուս ջան, ես ի՞նչ ա։ Մի անգամից ձայն եմ ներսից լսում, հանգիստ շարունակի, աղոտ կտարա, մարդուն փրկի, ոչ մի խնդիր չկա, դու որ ուզես էլ, ոչ մի բան չես կարանի, ես եմ անելու։ Ամուսնուն կնոջ ասեցի, լրեք, ամեն ինչ նորմալ ա, իրանք, երի մտքի մեջ, չէ, մեկ-մեկ հավատացյալներին ասում են, բայց ես Աստուծո ձայնը լսում եմ, ես ճանաչում եմ ճշմարիտ հարստությունը, ես ճանաչում եմ ճշմարիտ ձայնը, կեղծ ձայներից, ու գնում եմ հանգիստ, ներողություն եմ խնդրում, ասում եմ լսի, Աստուծո ձայնը եմ լսել, իմացել եմ, որ դու ապահով ձեռների մեջ ես։ Վազեի, գնայի, ինչ պետք է անեի, ինչ պետք է ասցնեի, ոչ մի բան։ Եկեք համաձայնվենք ծնողներ, այնքան ժամանակ է, որ մեր երեխեքը դուրսնեն, միտքա գալի, վախենում ես, հեռախոսը զանգեց, ցենց եղավ, նենց եղավ, միտքը տեկավ, ես հիվանդությունը, այն է հիվանդությունը, ինչ կարաս փոխես։ Իմ ծնողները ինչ գիտեին ես ինչ էի անում, ինչեր էի անում, ինչ չէ, ինչեր, ինչեր էի ծխում, անում, կարային իմ վրա, դաստիրակված ընտանիքից էի, բայց որոշել էի այդ հաճույքների հետևից գնա, ոչ մի բան չէին կարա անեի, ծեցպաշ ջարդված կամ ծեցած ջարդած անպայման տուն պտի գայի, ոչ մի բան չէին կարա անեի, ճղվեին մեջտեղից, ոչ մի բան չէին կարա փոխեին, բայց Աստված այս ես փոխեցին։ Մի օրվա մեջ, հենց Գուրգենի ընկերը, իմ համար աղոթելա, մի քանի քույրիկի հետ միասին, ծխելը, վերցել եմ սիգարետը, շպրտել եմ կրակի մեջ, ասել եմ այլևս վերջ, Հիսուսի համար է, վերջ, էլ չեմ ծխի, ու մինչև այսօր, ու շատ այդպիսի մեղքեր կրակի մեջ, ու այլևս չպիտի անեմ, գիտեք ինչի համար, ավելի թանկն եմ գտել, թանկերի թանկին եմ գտել, ես գիտեք ինչ եմ որոշել, որ այս տնից դուրս գամ, այս տնից, այս փտող տնից, որ 10 տարի առաջ ուրիշ ձև էր, մի քանի օր առաջ էր ուրիշ ձև։ Ես կոնկրետ օրերը չգիտեմ, երբ եմ թողելու ես տունը, բայց մի օր գիտեմ, թողելու եմ ես տունը։ Ու գիտեք ինչն է իմ երազանքը, որ հենց ես թողեմ ես տունը, մի ժպտերես դեմք տեսնեմ, որ ինձ կասի ապրես, բարի, հավատարիմ, ծառա, ու դա կլինի Հիսուսի դեմքը։ Վերջի խոսքն եմ կարդում ու միասին կաղոթենք, կերկրպակենք, կերկենք միասին, ժողովող 7-1-ը ասում է, էլի Սողոմոնն է, բարի անունը լավ է հոտավետ յուղից, ավելավ անունըդ լավ լինի, քան ֆրանսիական օծանելիքը վրայի, և մահվան օրը նրա ծննդյան օրից, ես ինչ ասում, ժողովուրդ ոնց կարա մահվան օրը ծննդյան օրից լավ լինի, բայց Աստուծո մարդն ասում,
հասկացելա։ Հասկացելա, որ մահվան օրը ծննդյան օրից լավ է, գիտեք ինչի համար։ Այդտեղից սկսած է ճշմարիտ կյանքը, ճշմարիտ հարստությունը։ Իսկ մնացածը մի քանի սենց ամառը մեր, մի քանի սեզոն գլորել։ Ընդամենը 70-80 նոր տարի։ Ընդամենը, որի ահագի մաս անցկացրել ենք, փոքրերն են, որ պետք է անցկացնեն։ Այս է կյանքը։ Ես մարդուն, աստված ուղակի բերել աստեղ, ձեզ խոսք փոխանցելու, որ ունայնա ամեն ինչ, վերսեք ճշմարիտ հարստությունը, թող լսեմ հերվից, լսեն հովիվները հերվից, որ գգնան աստեղից, որ դուք քին պատրաստ եք վճարելու, թե ֆիզիկական, գիտեմ ինչքան գումար եք ծախսել, որ եկել եք հասել եք աստեղ, ինչքան ջանք երանդ եք դրել, որ եկել հասել եք աստեղ, որ ձեր մոտ եկեղեցի լինի, որ կապ չունի, որտեղ ուզում ա լինի, ասա մենակ ես էլ մի քանի հոգու հետ կավակվեմ ու որոշենք նորմալ մեկը դառնանք, այն հիմար կյանքից հրաժարվենք ու դառնանք Աստծո մարդիկ, ասենք Տեր Աստված, ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ։ Ամեն։ Ամբողջ փառքը Տիրոջ, ես կխնդրեմ եղբայրս երաժշտությունը միացնի, մենք իրար հետ երկրպագելու ենք ու մենք աղոթելու ենք ստեղ, աղոթելու ենք հիվանդները բժշկվեն Տիրոջ անունով, աղոթելու ենք Տերը ինչ որ բան անի ստեղ, ով ինչի կարիքը որ ունի։ Կարող ես կանգնած, կարող ես նստած, ինչպես որ ուզում ես։ Օ Իսուս, սպարկես։ Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ սարերն են հալվում, քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ սարերն են հալվում։ Սարը մեղքի, սարը մահի, սարը հոգսի և հիվանդության, քո երեսից ով Տեր, սարերն են հալվում։ Սարը մեղքի, սարը վախի, սարը հոգսի և հիվանդության, քո երեսից ով Տեր, սարերն են հալվում։ Փառքես Տեր Աստված, քո Սուրբ ներկայության մեջ ամեն տեսակ ոչ ճշմարիտ հարստություն հալվում է, ոչ ճշմարիտ արժեք հալվում է։ Հիսուսի զորավոր անունով օրհնված լինի ամեն մեկը, երեխայից սկսած մինչև տարեցը, այստեղ չպիտի մնա աշխարից որևէ բան, սատանայից որևէ բան, Հիսուսի անունով։ Քո Սուրբ ներկայության մեջ Տեր Աստված, հալվում ամեն սխալ մտածելակերպ, սարը մեղքի, սարը վախի, սարը հոգսի և հիվանդության, քո երեսից ով Տեր, սարերն են հալվում։ Փառքես Տեր Արքա, ամենակարող Տեր Աստված, մենք քո առջև թափանցիկ կանգնում ենք ու դու Տեր գիտես մեր ամեն մեկի սիրտը, մեր մտածելակերպը, դու գիտես մեր կյանքում ավելորդն ու պակասը Տեր Աստված, դու գիտես ինչն է մեր համար իրական հարստություն Տեր, ամեն մեկինը գիտես, թող այսօրով փոխվի ամեն ինչ, դու դառնաս մեր հարստությունը։ Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ սարերն են հալվում։ Քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ, քո Սուրբ ներկայության մեջ
սարերն են հալվում Տեր Աստված այստեղ կան հիվանդներ այստեղ կան մարդիկ ովքեր որ նույնիսկ կյանքից հոգնել են այստեղ կան կյանք մարդիկ որոնք իրենց կյանքն են աղբամարում հոգնել են ամեն ինչից այստեղ կան քանդված հարաբերություններ այստեղ կան մաշված մարմիններ այդ ամեն բացասական բան Տեր Հիսուս Քրիստոսի երեսից պիտի հալվի հենց հիմա այստեղ մենք եկել ենք կարիքավոր Տեր Աստված մեր բացասական նշանով բայց կա քո խաչը որ դրական նշանն է որ դու հենց հիմա բժշկում ես մարդիկ կան հենց հիմա զորություն են զգում իրենց մարմնի մեջ մարդիկ կան իրենց կյանքի մեջ իմաստ են սկսում հենց հիմա տեսնել հենց այս վարքյանին որովհետև բժիշկների բժիշկը արքաների արքան աստեղ Հիսուս Քրիստոսն աստեղ որտեղ նա խոստացել է որ նրա անունով մենք հավաքվենք նա ինքը անձամբ ստեղ կլինի Բարքես Տեր դու հենց հիմա հպվում ես մարդիկ կան հենց հիմա զգում են Տեր Հիսուսի քաղցր ներկայությունը նույնիսկ փաթաթվելը ոնց է Տերը փաթաթվում ու հանում ոնց էր նա կույրերի աչքերը բացում ոնց էր նա կաղերին քայլացնում վազացնում քո երեսիցով Տեր սարերն են հալվում Բարքես Տեր մեր Աստված ամենակարողը մեր Աստծո ձեռքը չի կարճացել օրհնելու հանելու Եթե քո կյանքը նման է մի հատ փոսի, որ ընկել ես մեջը, չգիտես ոնց դուրս գաս։ Պարզապես ներսդ կանչ Հիսուսի անունը եւ Տերը կանի քեզ։ Մարդիկ կան նույնիսկ իրենց հարստության ձեռքն են գերի ընկել։ Դա էլ իրանց խնդիրն է, թվում է թե հարստությունը ինչ որ մեծ օրհնություն է, բայց նաեւ հարստությունը իր մեջ լեցուն խնդիրներ ունի։ Զսվում ես արդեն իմաց չկա։ Հասել ես մի բանի ասում ես էսեր։ Մտածում ես երևի ուրիշ բան անես, որ հասնես իմաստ ունեցող բանի, բայց սիրելիս, դարեր առաջ աշխարհի ամենահարուստ մարդն ասել, որ ունայնության ունայնություն։ Այս աշխարհի անունը ունայնության ունայնություն, որովհետև կա ճշմարտություն, որի անունը Տերերի Տեր, Տիեզերք Ստեղծողը։ Ավելավա Տիեզերք Ստեղծողը ընկերդ լինի, քան մի հողակտոր այս աշխարհի վրա փտող, ժանգոտող Ավելավա տիեզերք ստեղծողին գրկես, քան թե մամոնան գրկես, քան թե հարստության հետևից վազես։ Օ Հիսուսի զորավոր անունով։ Քո երեսից ով Տեր, ամեն տեսակ սար կհալվի, ամեն տեսակ գոռոզացող լեռ կհալվի մոմի պես։ Տիրոջ զորավոր անունով Եկեք հիմա մեր ձեռքերը բարձրացնենք վերև Սա ուխտ աղոթքը դու պայմանագիր ես կնքում Աստծո հետ Դու ասում ես որ քո միակ կարիքը Տերն է Հիսուսն է Նայա քո հոգևոր հովիվը ու ոչ մի բանի կարիք չես ունենա Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի, կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի, կարիք պիտի չունենամ, կարիք չունենա նա ինձ խոտավետ արոտներուն մեջ հանդար ջուրերուն զիսկ առաջնորդ է նա ինձ խոտավետ արոտներուն մեջ հանդար ջուրերուն զիսկ առաջնորդ է
Էն իմ հովիվն է, հոգիս կնորոք է, իրանվան ու պարքի համար նազիս կպահ է. Տերն իմ հովիվն է, հոգիս կնորոք է, իրանվան ու պարքի համար նազիս կպահ է. Թեև մահվան շուքի ծորի մեջ մտնեմ ես, չարեն չեն վախենա վասն ինձ հետ ես. Թեև մահվան շուքի ծորի մեջ շրջեմ ես, չարեն չեն վախենա վասն ինձ հետ ես. Ո Տեր Աստված փառք ես, Ո Տեր, հենց հիմա դու մարդկանց սրտերն ես բժշկում ու մտածելակերպը նորոգում. Հիմա ինձ օգնի քեզ պարաբանեմ, մեծ բազմության համարձակ ես քեզ դավանեմ. Հիմա ինձ օգնիր քեզ պարաբանեմ, մեծ բազմության համարձակ ես քեզ դավանեմ. Հայտնեմ Սուրբ Հոգով, ինչ ինձ հայտնեցիր, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցիր. Հայտնեմ Սուրբ Հոգով, ինչ ինձ հայտնեցիր, սիրեմ ես մարդկանց, ինչպես սիրեցիր. Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ. Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ. Նա իր խոտավ է, արոտներուն է մեջ, հանդար ջուրերում զիսկ առաջնորդ է։ Տեր իմ Աստված փառք ես, այս հրաշք օրվա համար, հենց հիմա, այս քաղցր պահին, մարդկանց կյանքերի փոփոխության համար, այն որոշումների համար, որ մարդիկ կայացնում են իրենց ներսում, որ այս կյանքը նման է մի հալվող մոմի, որ մի անսպասելի օր կարող իր վերջին կրակն արձակել, վերջին լույսն արձակել և հալվի ու վերջանա։ Կմնա այն ճշմարիտ հարստությունը, կմնա մեր գանձ, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որ մեր կյանքում մնա, ամեն ինչ անցողիկ է, բայց դու Տեր մեր գանձն ու հարստությունն ես, ողջ փառքն ու պատիվը քեզ Տեր արքա արքաների։ Օ Հիսուս, արքես սիրներ, կուզեմ, որ ձեր աչքերը բացեք, մի խոսք եմ ուզում ասեմ, որ ներսումս դրվեց հենց հիմա, ես լսում եմ Տիրոջ ձայնը, ոնց է Տերը խոսում, Տերը ուզում բան ասի։ Տեսեք, Աստվածաշնչում երբեք ու երբեք չես տեսնի սուտ բան գրված, սուտ չկա, ինչ որ գրած ուրեմն ճիշտ է։
Ես սաղմոսում, որ մենք հիմա երկում ենք Տերն իմ հոմիվն է, ոչ մի բանի կարիք չեմ ունենա։ Եկեք հլը մի հատ բան հարցնենք։ Մենք իրոք կարիք չենք ունենա։ Կունենանք, չէ։ Բայց ո՞նց է դա։ Մենք սուտ չենք երկում, չէ։ Աստծո ճշմարտություն ենք երկում, դա տիրոջ խոսքն է, Աստծո։ Դիզերքի արարչի խոսքն է։ Մենք կարիք չենք ունենա։ Գիտեք երբ։ Երբ որ մեր կարիքը լինի ինքը, մնացած ամեն ինչը կտրվի։ Սա ծածկագիրն է։ Երբ ունենք, երբ ենք վազվզում, երբ որ վազվզում ենք այդ մամոնայի հետևից ու տարբեր բաներ, տարբեր արժեքների, մենակ մամոնա, մենակ փողել չէ։ Ինչքան արժեքներ կա այս կյանքում, շատ չէ, տարբեր տեսակի, թանկ, միջին արժողության։ Մենք դրա հետևից ամուսնությունն էլ արժեք, ընտանիքն էլ արժեք, շատ լավ արժեք է, շատ Աստծուս նվեր է, բայց երբ որ դա է մեր հարստությունը, դա էլ կարող ունային համարվի։ Ինչքան ամուսնություններ են երջանիկ ձևով սկսվե, բայց արդեն շարունակությամբ, նույնիսկ երկրորդ, երրորդ օրը գորգորոսներ դուրս եկել, աղաղակներ, անհասկացողություններ և շատ շուտ բաժանություններ, ում էր պետք։ Բայց երբ որ ամեն բան հիմնված է, դրա համար Հիսուսն ասում է, ժայռի վրա հիմնեք, ավազի վրա, ունայն բաների վրա եթե հիմնես, շատ շուտ հոդս կծնդի։ Դրա համար սիրելիներ, շատ կարևոր է, որ այսօր մենք որոշում կայացնենք իրապես մեր կյանքը հիմնել Հիսուս Քրիստոս ժայռի վրա։ Միակ ձևն է, միակ ուրիշ տարբերակ չունենք մենք, չկա ուրիշ տարբերակ։ Երեխա ես ունեմ, չես իմանում ինչ անակնկալներ ալինում, անընդհատ վախեր, տարակուսանքներ, դրա համար շատ կարևոր է մեր Տեր Հիսուս Քրիստոսին իրապես, գիտեք, փրկիչ բոլորի համար է Հիսուսը, ուզում են բոլորը փրկվեն, մի բան ալնի փրկիչ, փրկիչ, գորան, աղաղակեն, աղոթեն, հավատացող, չհավատացող, բա Տերը, Տերը գիտեք ոնց է բացատրվում, որ իրա խոսքը քո համար օրենք է, իսկ իրա խոսքը ստեղ է գրած, կարդա ու արանենց ոնց որ գրված է։ Ես կուզեմ, եթե չես օգնել կանգնած մնա, թե օգնել ես նստած մնա, ոնց որ կուզես, այսօր են մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են ու իրենք իրենց սրտի մեջ, որտեվ սիրտ, ասեցի չես սա տուն է, մեր հայրը հյուրանկալ ժողովուրդ են, չէ, բայց Հիսուսին հյուր չպտի կանչենք մեր տան մեջ, Հիսուսին պտի կանչենք մեր տան մեջ որպես տանտեր, ինքն է մեզ ձևավոր է դեր մոր որով այնում, իր ճաշակով ենք մենք, Սատանան փորձել աղավաղի, ինչ-որ մի բան անի, դեպք պատայի, մարմնի թարվածի, ինչ-որ մի բան անի կյանքիդ մեջ, բայց մեր Տերը ողջ է, հարություն է առել, մեր Տերը երկնքում է, մեր Տերը տեսնում է մեզ, մենք պետք է կանչենք մեր սրտի մեջ, ասենք Հիսուս ջան, արի, արի ստեղ, ու մնա ստեղ, այեպ որ մնա ստեղ, իրա ճաշակով է տունը կդասավորի, մի քիչ առաջ ռեմոնտի մասին ենք խոսում, ստեղ կարա վերանորոգի, լրիվ ուրիշ ձևի, ասես, ես իմա սենց հա պաստորին, ես ինչ լավա, երբ որ եկավ ստեղ, ես միշտ նույն ճանապարով տուն էի գնում, եկավ մի օր, որերի նույն ճանապարով սովորության համեմատ տուն էի գնում, մեկ ես ինձ եղավ, ստեղով չգնաս, գնա երկար ճանապարով, ասի ես ինչ բաներ, կյանքում առաջին անգամ, ու որոշեցի, որքան էլ տհաճ էր, փորձեցի գնալ երկար ճանապարով, գիտեք ինչ տեղի ունեցավ, հաջորդ օրը հանկարծ իմացա, որ այդտեղ ուժեղ վտար էր տեղի ունեցա, հենց այդ ժամին, Հիսուսը վերևից նայելա, ներսից էլ նայելա, ասելա, սենց գնա, ու ես պրծա, ինչքան ենք մենք տենց ազատվել։ Եկեք սիրելներ, այն մարդիկ, ովքեր որ այս աղոթքը չեն արել, որ Հիսուս արի իմ սրտի մեջ, առանց ամաչելու, հանկարծ չամաչես, կողքինիդ մոռացի, զորավոր մարդ ես ու քաջ կամ դուստր, արի առաջ մենք իրար այդ աղոթք անենք, արի քաջաբար արի, կսպասեմ, ինչև լույս, քեզնից է կախված երբ կգնանք։ Եկեք առջև, այն մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են, ձեր բարձրացնողները,
Եկեք ծափ տանք։ Ամոթ բան չկա, աղոթք ենք անելու ընդամենը։ Եկեք, դեմքով կանգնեք դեպի ինձ, այսպես կանգնեք ստեր։ Տերը օրհնի ձեզ։ Եկեք, էլ մարդ կա։ Եղբայրներ կային ձեր բարձրացնող ուրեմն։ Եղբայրը գալիս է։